Ճիշտ եք համարում, որ պետք է հանձնվի գյուղերը։ Երբեք հանձնելը չի կարելի։ Արցախը հանձնել ենք ստիպված։ Դա պրոցեստ էր աշխարհին։ Դա պայքարի ձև էր, որ ողջ ժողովուրդը տեղահանվել է ստիպված։ Մենք չենք ուզել, որ մեզ մորթեն, որ մեզ ձեր առնեն, մեր կանանց, մեր աղջիկներին բռնաբարեն, 15 թիվը կրկնվի։ Ստիպված մենք տեղահանվեցինք և կոչ եմ անում աշխարհին, կոչ եմ անում մեր հայությանը, թույլ չտալ կրկնվի նույն պատմությունը մեր ժողովրդի, Հայաստանի, Թավուշի և մյուս շրջանների։ Վտանգը շատ է։ Իսկ ինչ է կարծում, այս հավաքը ինչ-որ օգուտ կբերի։ Հավաքը միշտ ապացուցում է և ցույց է տալիս և կոչ է անում մարդկանց համախմբվեն, պայքարեն հանուն խաղության, հանուն կյանքի, հանուն ապրելաձևի, հպարտ ապրելաձևի, ոչ թե ողորմություն խնդրելով, ոչ թե գլուխը կախած, մեջքը կոտրած, ողնաշարը կոտրած ձևով։ Մենք հպարտ ժողովուրդ եղել ենք և պետք է լինենք։ Այս է գաղափարը միտինգի, գաղափարը, որ պետք է ճիշտ ապրել, ճիշտ ղեկավարել և ճիշտ ճանապարհ գտնել։ Իսկ դուք հավատո՞ւմ եք, որ Հայաստանը մի օր կվերադառնա իր նախկինին և Արցախը կվերադարձվի մեզ։ Այս հավատն է ինձ պահում և մեր ժողովրդին։ Ոչ միայն հավատո՞ւմ ենք, ուղղակի հավատո՞ւմ ենք, այլ անում ենք ամեն ինչ, որ այդ հավատքը կյանքում իրագործվի։ Սա է կարևորը, պայքարել է պետքը։